Міста Лайн, гамов джуж, патмаканах пюрець. Սիրելի հայրենակիցներ, քննարկվում է Վճռաբեկ դատարանի քրեական պալատի դատավորների թեկնածության հարցը եւ սա առիթ է խոսելու իսկապես դատական համակարգի մասին, որը ցավոք ասել, որ արդարադատությունը իրականացնում հեռու կլինի ճշմարտությունից։ Ճշմարտությունը այն է, որ ցավոք այսօրվա ընդհանուր առմամբ Հայաստանի դատական համակարգ իրականացնում է ուղիղ հենց անարդարադատություն, հաստատելով շատ դեպքերում անգամ բացահայտ անարդար մոտեցումները։ Ինչումն է խնդիրը։ Իմ կողին համոզմամբ խնդիրը նրանում է, որ ներկա դատական համակարգը, որը սահմանադրական փոփոխությունների արդյունքում պետք է լիներ ավելի անկախ գործադիր և օրենսդիր իշխանությունից, իբրև պետության կարևորագույն երրորդ ճյուղ, իբրև արդարադատություն հաստատող, ամբողջությամբ մխրճվել է հենց օրենսդիր և գործադիր իշխանության, ավելի շուտ մեծամասնություն, քաղաքական մեծամասնություն կազմող քաղաքական միավորի ազդեցության մեջ։ Դա թե կադրային նշանակումներն են և թե կայացված որոշումներն են, որոնք ակնառու են դարձնում քաղաքական պատվերը։ Ցավոք, տարիուկ էս վիճակագրությունը, երբ որ մենք դիտարկում ենք զուտ միայն հանրային ընդվզումների հենքի վրա, կարող ենք արձանագրել, որ 3200-ից ավելի անձին էս ընթացքում միայն բերման են ենթարկվել ոստիկանության ու հիմա արդեն ներքին գործերի նախարարության տարբեր բաժիններ։ Գերակշիռ մասում նպատակը մեկն է եղել՝ ուղղակի անձանց զրկել իրենց սահմանադրական իրավունքներն իրացնելու հնարավորությունից, այն է հավաքներ, խոսքի կամ կարծիքի արտահայտման ազատություն և այլն։ Բայց ողբերգականը դա չէ, ողբերգականը նա է, որ դրանից հետո կիրառված այսպես կոչված խապանման միջոցները իրականում մեծամասամբ կիրառվել են հենց ազատությունից զրկելու նպատակով։ Կալանավորումը որպես խապանման միջոց վաղուց այս իշխանության պայմաններում դադարել է որպես խապանման միջոց լինելուց, այն դիտվում է որպես ու բացառապես պատժի տեսակ։ Ամենավառ օրինակներից մի քանիսը Ագնեսը Խամոյանը ներկայացրեց, բայց դրանք հավատացնում եմ ձեզ, որ բազմաթիվ են։ Կիրառվում է կալանավորումը առանց հաշվի առնելու քրեական դատավարության օրենսգրքի պահանջները։ Կալանքը որպես խապանման միջոց պետք է դիտվի վերջին հնարավորություն, վերջին միջոց, որը պետք է կիրառվի անձի նկատմամբ։ Մենք ունենք բացահայտ չարաշահում այս գործիքի և բացահայտ նպատակադրված, թիրախավորված անձանց նկատմամբ այս միջոցով անձանց ազատությունից զրկելու որպես գործիքա կազմի օգտագործում։ Սա այն դատական համակարգն է, որի օրոք դատարանի դահլիճում մեռնում է, մահանում է կալանավորված անձը։ Սա այն դատական համակարգն է, որտեղ հաշվի չառնելով, որ անձը, անձի վերաբերյալ բացառապես ոստիկանի մի քանի բերետավորների ցուցմունք է ընդամենը, այդ անձին կալանավորված են թողում այն պատճառաբանությամբ, թե կարող է ազդել գործի քննության վրա։ Աբսուրդ, այսինքն եթե այդ անձը պետք է ազդեր այդ կարմիր բերետավորին, որը ծեծով, ջարդով, բռնությամբ այդ անձին տեղափոխել էին ոստիկանության բաժանմունք, հենեք ազդեր ընդեղ չէր թողի, որ հասներ այդ պահին։ Աբսուրդների այնպիսի մի շարան է շարադրված կալանավորման հիմքերում, որ ուղղակի եթե օբյեկտիվ հանգամանքներում մի օր դուք անաչառ նստեք կարտակ, կարող է նաև լեռ կամ սարին ուղղակի գլխեք ու անցնեք, այնքան ստեղծագործություններ գրեք ինքներդ այսօրվա դատական համակարգի վերաբերյալ։ Ինչու եմ հատկապես կարևորում սա, որովհետև դատական երաշխիքների համակարգը անձանց ազատության և սահմանադրական իրավունքների ապահովման համար որպես գլխավոր հիմնական գործիք պետք է կասեցներ ապօրինի ոստիկանական գործողությունները, պետք է զսպաշապիկ լիներ այն
պետական մարմինների համար, ովքեր խախտում են, ոտնահարում են անձանց իրավունքները։ Մինչդեռ այսօրվա դատական համակարգը դարձել է դակողը, հաստատողը, ավելին, էլ ավելի զարգացնելով իր ապօրինությունները մի շարք դատավորներ։ Մենք այսօր գործ ունենք մի դատական համակարգի հետ, որը նաև բացահայտ ձևով առհամարում է քրեական արդարադատության հիմնարար սկզբունքները։ Պարոն Անդրեսյան, ես պատահական հարց չտվեցի։ Մենք ունենք այսօր դեպքեր, վերեմ մի պրիմիտիվ պարզ օրինակ, երբ որ դատարանը մերժում է քաղաքացու կողմից քրեական գործը չհարուցելու որոշման դեմ բերված բողոքը, պատճառաբանելով, որ քաղաքացի դու չես ուղարկել այդ բողոքը, նաև քննչական մարմնին, թեև բողոքը վերաբերում է եւ ուղարկվել է դատախազի գործողությանը, վարութային ակտի վերաբերյալ դատախազի գործողությանը, եւ դատարանը հպարտորեն հետ է ուղարկում քաղաքացուն, զրկելով նրան հնարավորությունից բողոք բերելու սահմանադրական իրավունքը իրացնելուց։ Հասկանում եք, դատախազություն եւ քննչական մարմին, երկու պետական մարմին, ընդ որում դատախազությունը որպես հսկողություն իրականացնող մարմին ունի այդ որոշումը, ստացել է բողոքը պատշաճ կարգով, բայց դատարանը մերժում է, ասում է, գիտես, դու չես ուղարկել քնչական մարմնին, սա քաղաքացու իրավունքի պաշտպանություն է, սա այն դատական երաշխիքների համակարգն է, որը պետք է քաղաքացին իրավունքն իրացնի, սա է այդ արտարադատությունը, որոնք դուք անձամբ դուք, երբ որ ընտրվում էիք, երբ որ արտարադատության նախարար էիք, երբ որ մարդու իրավունքների պաշտպան էիք, հրապարակային և արդարացիորեն քննադատում էիք այդպիսի վարկագիծը, ու ասում էիք, որ ամեն ինչ անելու եք, որպեսզի վերացնեք, սա է արտարադատությունը, սրանայինք մենք ձգտում։ Ընդ որում, ես երբ որ սա ասում եմ, ես ամենևին չեմ չարախնդում, չեմ ուզում անգամ համեմատեմ նախկինի հետ, չեմ ուզում համեմատեմ նախկինում վատ դրսևորումների հետ, ես ուզում եմ ընդամենը համեմատեմ և ուզում եմ տեսնել այն տեսլականի ներքո, որն ամրագրված է մեր սահմանադրության մեջ, որն ամրագրված է մեր քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրված խոստումների մեջ։ Եթե դա է ձեր ձգտած արտարադատությունը, առնվազն խաբել եք ժողովրդին, թե քաղաքական մեծամասնությունը, թե սամբիոնից ընտրությունների ժամանակ, դատական ընտրությունների, դատավորների ընտրությունների ժամանակ հրապարակային տրված խոստումները։ Իսկ եթե դա չի այդ արտարադատությունը, ապա պետք է հպարտորեն, հրապարակայնորեն և վճռականորեն քննադատելով այդ երևույթները առաջարկեք լուծման տարբերակներ։ Ակնհայտ է, որ այսօր թե Եվրոպական դատավորների միությունը, թե Հայաստանի դատավորների միությունը, որոնք մատնանշել են այն բացերը, թերությունները մեր դատական համակարգի վերաբերյալ, ոչ թե դրանք պետք է սվիններով ընդունել, այլ պետք է հասկանալ, ինչն է պետք փոխել, ինչպես է պետք փոխել։ Մեր թեկնածուներից, պարոն Խաչատրյան, դուք եղել եք դատաիրավական բարեփոխումների աշխատանքային խմբի անդամ, մի դատական բարեփոխումների համակարգ, որը պարոն Անդրեասյանը արդեն, երբ որ արտարադատության նախարար չէր, 60-70%-ով գլխի վրա շուռ եկած մի նոր համակարգ հաստատվեց, այն նախկին խոստումները մոռացան։ Սկսած շահերի բախման, բացահայտման կանոնների լիարժեք ամրագրումից, ավարտված կոնկրետ պատասխանատվության մեխանիզմների կիրառմամբ և օրենսդրական բարեփոխումներով։ Ու դուք ձեն չեք անում այդ մասով։ Չեք ասում, որ ինչի օրինակ չենք կատարել այդ պահանջը։ Ինչի օրինակ քնչական մարմինների մասով, նույն էթիկայի հանձնաժողովների կազմավորման մասով, որոնք դատական համակարգի հենասյուներն են հանցանում, դատաիրավական համակարգի հենասյուներն են հանցանում, ես օրինակ չեմ լսել ձեր կողմից քննադատություն այդ հարցով։ Պարոն Շահվերդյանի մասին արդեն բերվեց օրինակ։ Պարոն Շահվերդյան, ես դες հարց էի տալիս ընդամենը, թե դուք ինչ եք, ինչպես եք պատկերացնում որպես վճռաբեկ դատարանի քրեական պալատի անդամի թեկնածու, ինչ նորություն կբերեք, ինչ մեթոդական փոփոխություններ կառաջարկեք, որպեսզի կալանավորումը դադարի կիրառել որպես պատասխանատվության միջոց։ Իսկ դուք
ոչ միայն չանրադարձակ այդ հարցին, սկսեցիք նորից գովել ձեզ։ Ձեր որոշումների հետևանքները կան, ես այստեղից չէ, որ պետք է բարձրաձայնեմ։ Այնուամենայնիվ, իմ հորդորն է, որպեսզի լինեք ավելի համարձակ, դատական համակարգը մեր երկրի զարգացման հնասյուներից հիմնականը պետք է լինի։ Չխորշենք, չթաքնվենք քաղաքական այս